Հայրիմ անուր սինելի մի արդաս վիր կարոտից իմ սրանքը նորացել է տունան դարդես մեզից Չեք, ավանումըտ մի դուր կողն է Այ կնի Ասա Կես էրոխուվ են գորը Կուհույսին մնա է տերեխեն էսկի չեր ծնվի Չէ արուն է լիկսել ես ճակատի Դուսկի խավար էց ոնց է տերեխեն մեծացել Չխոսաս տե Խոսամ, ասենք լավ տղու տեղ ես դրեք, ես ու միամի տնգել ես բեր Մտնում ես լավ տղեքը նստաց են, մերնեմ սրտքներին, ականջները կանչի Պատին տղեքը գիթար են նկարում, ասում են նվագի, ինչ պտի անես Կասեմ նկարածը չեն նվագում Քաշեցի, տղա ջան, ի՞նչ պիտի անես, պատասխանի։ Կասեմ հելլարա նվագեմ, աղբեր ջան։ Լսա՛ր, հիմի պարզվա՞ ով է երեխեքին մեծացրել։ Դե ի՞նչ ես սովորացնում երեխեքին։ Լավ, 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 սուսա։ Օրյուս ես, մի երկարացրել։ Հաց կուտե՞ք։ Հա, կուտեմ։ Ես եք կուտեմ, զանգատես մերդ ինչ ասարքե հելնենք, դավայցե, դավայցե։ У меня вопрос, почему все мамы, когда ты пытаешься их разбудить, просыпаются именно так? Мам, мама. Хайтарак, вечер, как че, хайтарак. Ты куда Կանուտներ աղջի գիտեմ մենք փող ենք ծրը Բանանը ճիշտ է, ապելսինը ճիշտ է Տերները թող է Դեթե նայ այն 59 ռուբլով են խփեց մեմ քրիվա Դե ջայնա, մեզ որ է 100 տիկ այդպեր խանենք Երեխեք Ոչ մի բան չես ասնում աղջի արնես Մտնեմ ես խանուտ աղջի չես մտնեմ 2000 ռուբլին հեչի պես ես մաչի Մեկ խնձոր ընձի, մեկ խնձոր ընձի Ոնց են ասում ասում 2000 ռուբլ Այկ է 2000-ի անգամ Ես եմ ասա են կաշիլոկի արանքների փողը չկա Կամ բան առախ Առաջելինքը մի չեմ մի փույա Ես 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 կպրտը Եկ ես էլ Երեկի հանը ես զուգարնի ռուլոնը Այդ կա պոգեք հետ ավում համար այս մետք են առատ Ապո եմ անաս ես ռուլոնը բացելա Մեղ Հա սուս Մարդս բաղջի 2000 ռուբլիկի տալիս էի լիկում գալիս ասմա ինչ կա ուտել ասում եմ Ձեր լելոտները հետևներիցը թավակելով չեմ հասցնում։ Տոշնի հորը կտորնես, հոզորով չի։ Իսկ ջարդվա։ Լելոշաներ։ Պարանի վրինը չի չորացի արդեն թազա պարտիա եմ հավաքի։ Էդի չաքին է։ Հանա դուրս է։ Հանա դուրս է ասի։ Հանա հակից։ Դեմ ես օրեմ հաքի։ Հանա հակից է ասեցի։ Ես օրեմ հաքի։ Լելը վրիցը թափում է հանա դուրս է։ Լավ եկա։ Մեր խոզերը Պարաշոկ ծախողի աշխատավարձին ես եմ բա Ես անտեր մեքենան բերան ունենար կգորրար Օրը 3 ռեզ ես լվացկեմանը մեղքները չեմ գալի ես Բռնեք ուրիշ երեխի Բայ փոչի դու ի՞նչ ես անում սել վախների Եկ ուզե լուր կամուսնան քնիկներդ կքեներես Սևերես եք թողալու ինձ սևերես Ախ չի ոքնա Տանտեր կոֆե լաթի եմ հելեն տենամ ինչ եմ սարքը Զուզում բա Գորդի չորերը բերել եմ նվա որ հեկուստանեմ Ինչ պետք է խոսա, կանգարում եմ ձեզ։ Ինչ կարևոր է, աղջիկ են, գալու ենք աղջիկական թեմաները խոսանք։ Հենեմ դե, լավ, հենեմ եմ դնամ սերվիսի ինչ կա։ Մեխել ես կպել ես դիվանում, հա։ Հելա դե, որը բարեն, Կարնի ջան։ Ո՞ր ես այդ քնքատ մոտ։ Կարո՞ղ ես բաց թողես։ Կարո՞ղ ես դու էլ բաց թողես, Կարնի ջան։ Այ, Անիտա ջան։ Կարո՞ղ ես մենը դիացի։ Ինչ կա, նպատ մաշկի սուրս սատկել, հա, Կարի։ Աղջիկ, ո՞ր է տես բախ, օբրուշ աստա, սաղ Ակիտա ես ինչ է, ակիտա խոսալու ձևը Արա կարին է Տոնգալու ժամ է Ակտի չէ Ակտի չէ, մենք իրանից վախենում